հենագրման հետ կապված քիչ առաջ նշվեց, որ պարոն Տիրապասյան նշեց, որ հեռախոսը քննիչի մոտ է եղել, հետո վերադարձվել է ձեզ, ինչպես է հեռախոսը կարողացել բացել, եթե վրան կոդ է դրված եղել այս ամիսների ընթացքում, այսինքն քննիչական կոմիտեն չի կարողացել հեռախոսի կոդը բացել, այդ ձայնագրությունը լսել, ձեզ դրա վերաբերյալ ինչ է հայտնի։ Այդ հեռախոսը մինչև այս մի 20 օր առաջ Հաշինյանի մոտ որեկան փակման հետո գնաց ինձ Վարդենիս, Ազատ գյուղը, Բաբայանը բերեց քննիչը, հեռախոսը տվեց ինձ, թե չեն կարող բացի, մենք էլ փորձեցինք, իրոք չէր բացվում, հետո հարցնելով բանաներով ինքովնիկներին բանին, ինչ որ մեր այդ բանը կոդը ինքովնիկից մոտ կար, մենք ինքը չգասում։ Հետո էր տանյատերություններ կան, նաև մեկ նոր հրատարակված, բայց էլ մի տանյատերություններ։ Այդ ձայնագրությունները գործին էական որևէ վերաբերելի փաստ են։ Այո, անպայման։ Ինչո՞ւ չեք հրապարակում, որ ընթացքն արագանա։ Մենք տեսնում ենք իրան, ընթացքը մեկ է իրան չեն անում, մեկը քննիչը չեն անում, սրանք քննացրել են, ոնց որ Փաշինյանը ասաց, որ բարկացը, որ մի կոֆեի բաժակով հրդե է եղել, ոնց եղավ, թե ցանյակրության մեջ պարզ դերևում են, մեկան 12 րոպե զանգում են, 20 րոպե հրդեհն եղել է, 12:30 ունենք ցանյակրություն, 20-րդ մեջ երեխեք ոնց եղան, որ է դեց համարական համարվեց։ Իսկ որնակ այլ լուսանկարն է։ Ու հետ երկուսը հետո հրտենան իրանք ոնց են անում, եթե իրանք հնարավոր է, որ չեն պարձել, չգիտեն։